որ ուժերին եք դուք տեսնում ձեզ գործընկեր, հնարավոր է կոնկրետ Բարգավաճ Հայաստանի հետ դուք դաշինքով մասնակցեք առաջիկա ընտրություններին, հաշվի առնելով, որ առաջիկայում այդ կուսակցությունը ղեկավարի նաև Գագիկ Ծառուկյանն։ Նայեք, ես այս պահին որևէ կուսակցության անուն չեմ տա, միայն ասեմ հետևյալը, որ մենք ոչինչ չենք բացառում, պատրաստ ենք բոլորի հետ նստել, խոսել եւ ընդհանուր եզրեր գտնել։ Այստեղ սկզբունքը մեկն է, մենք բոլորս հասկանում ենք, որ այդ բևերի անհրաժեշտությունը ժողովրդի հրամայականն է, պահանջն է, եւ միան դրանով կարելի է իսկապես մրցունակ լինել մեր առաջ կանգնած բոլոր տեսակ ընտրական եւ այլ խնդիրների եւ մարտահրավերների։ Այնպես որ այս բայթությամբ ես անուններ չեմ տա, պարզապես նորից կշեշտեմ, որ մենք որևէ քաղաքական ուժի հետ իշխանականից բացի բնականաբար չենք բացառում համագործակցություն եւ դաշինքի մեջ լինելը։ Քանի որ չեք բացառում նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ ձեր համագործակցությունը, ինչ եք կարծում Գագիկ Ծառուկյանի վերադարձը ինչ կփոխի քաղաքական դաշտում։ Արդյոք կա նրա վերադարձի անհրաժեշտությունը այսօր։ Նաեւ այդ բևերի ձևավորումը։ Այ ես նաեւ կփորձեմ խուսափել նաեւ այդ հարցից այնքան ժամանակ, որ պարոն Ծառուկյանը իսկապես դերևս որևէ ինքը անձամբ հայտարարություն չի արել, բայց ես հետեւյալը կասեմ, այ ես անձամբ եւ նաեւ մեր քաղաքական թիմը Ծառուկյանի հետ երկար ժամանակ աշխատել ենք, մենք ճանապարհ ենք անցել եւ ես համոզված եմ նաեւ իմ գործընկերները չենք փոշմանել։ Մենք միասին Ծառուկյանի հետ մի խնդիր էինք դրել, որ խաղաղ ճանապարհով, օրինական միջոցներով, օգտագործելով մեր օրենքի եւ համարտության դրված հնարավորությունները երկրում իրավիճակ փոխել։ Դա էր նպատակը, ուրիշ բան չի եղել։ Այսօր ես բազմաթիվ, գիտեք, մեկնաբանություններ եմ լսում, դրանք իրականության չեն պատասխանում։ Եվ Ծառուկյանը, եւ նրա միջական քաղաքական թիմը մի նպատակ է ունեցել՝ խաղաղ ճանապարհով անվտանգ օրենքի շրջանակներում հնարավորինս շուտ երկրում հասնել փոփոխությունների, որտեղ մենք զգում էինք շփվելով ժողովրդի հետ, որ դա ժողովրդի պահանջն է։ Ինչպես անցյալում, այսօր նույնպես։ Դրա համար էլ ես ասացի, որ հաջորդ խորհրդարական ընտրությունները կապես տալիս է այդ հնարավորությունը, որ մենք օրինական ճանապարհով կարողանանք ճիշտ քայլերով, համախմբմամբ, դաշինքներով, քաղաքական բևերը ստեղծելով, մրցունակ լինել, գնալ եւ հաղթել եւ կարողանալ երկրում իրավիճակ փոխել։ Գագիկ Ծառուկյանը կկարողանա այդ քաղաքական բևեր ձևավորելու հարցում լուրջ դերակատարություն ունենալ։ Իհարկե կարող է ունենալ, բայց նորից եմ ասում, ես այս պահին որևէ մեկնաբանություն չեմ անի, այնքան ժամանակ, որ դերևս ինքը Ծառուկյանը որևէ հայտարարություն այդ կապակցությամբ չի արել։ Խնդրեմ։ Պարոն Ասկանյան, դուք ընդդիմության որ տեսակի մեջ եք տեղավորվում ձեզ գտնում, հենց այլևական, ինչպես ասնածողերը չափավոր թե կոնստրուկտիվ, եւ երկրորդ հարցը դաշինքների հետ կապված, որը ցույց է տվել, որ Հայաստանում չեն գործում դաշինքները եւ դուք նախընտրական ու հատկապես հետընտրական դաշինքներին ինչպես եք վերաբերվում։ Նախ ես մերժում եմ, գիտեք, այդ դասակարգումները, ինչպիսի ընդդիմություն եւ այլն, գիտեք, ամեն ինչ այսօր մեր քաղաքական դաշտում այնքան է ավաղված, որ նույնիսկ իշխանություն, ընդդիմություն այդ հասկացողությունները հարաբերական են դարձել։ Ինչ որ մի քաղաքական ուժ կարող է հրապարակային, իրեք, այսպես ընդդիմացի դիրքերից հանդես գա, բայց իր գործողություններով լինի իշխանական դաշտում, այդ բոլորը իսկապես շատ, իրեք, աղավաղված է։ Ես կարծում եմ, որ այս խորհրդարական ընտրությունների նախաշեմին դրա համար ես գոչ եմ անում, որ մենք հիմա քվանից, որտեղ շատ ժամանակ չունենք, իսկապես պետք է սկսել այս խնդիրներից խոսել, գործնական քայլերով ցույց տալ նաև մեր իսկական նպատակները, որովհետեւ ժողովուրդը կարողանա իրեք թացի չորից տարբերի եւ կարողանա ճիշտ կողմնորոշվի։ Այնպես որ ես մեր մասով կարող եմ հետեւյալը ասել, որ մենք անգերց ենք մեր միտումների մեջ, մենք ուզում ենք երկրում կտրուկ իրեք խորքային բարեփոխումներ առաջացնել, ձևավորել նոր որակի իշխանություն, բերել նոր թեմքեր, բերել նոր քաղաքապարներ, համարձակ քայլեր անել, ժողովրդին համախմբել, թշնամանքը հանել, այսինքն բոլոր այն թերությունները, բացասական կողմերը, որ այսօր դարբեր դրսևորումներ են ստանում, ունենում եւ օրեցօր առավել խորանում են, դրանք պետք է իսպար վերացնել, մթնոլորտ պետք է փոխել երկրում։ Իսկապես Հայաստանը լայն հնարավորությունների երկիր է, մեծ հնարավորություններ կան եւ ներսում եւ դրսում։ Մենք այսօր շատ պատմական այսպես խաչմերուգում ենք գտնվում։ Համարտուն ենք փոխել, եթե թույլ տվեցինք, որ
նախկինի նման ամեն ինչ շարունակվի, նույնը մնա, նոր սահմանությունը արդեն վարկապեկվի միանգամից, հաջորդ դասնամյակները մենք կլինենք նույն վիճակում, այս ջահջիջ չենք կարող դուրս գալ։ Դրա համար էլ հաջորդ խորհրդանական ընտրությունները իսկապես ճակատագրական են։ Եվ մենք պետք է անգերց լինենք մեր ժողովրդի հետ, մեր մղումների, մեր միտումների եւ մեր ցանկությունների։ Եվ ժողովուրդը կարողանա իր որոշումը կայացնել։ Հաջորդ 5 ամիսներին մենք հենց դա ենք անելու, բաց երկխոսություն է լինելու մեր կողմից հասարակության հետ եւ այլ քաղաքական ուժերի հետ եւ փորձելու ենք, ինչպես ասացի, տեսնել թե ինչպիսի դաշինքներ կարելի է կազմել։ Իհարկե լավ կլինի, որ մենք գնանք ընտրություններին դաշինքով։ Բայց եթե չի ստացվում, գիտեք, չի ստացվում, չես կարող ինչ-որ բան բարդացրել քաղաքական ուժերին։ Ժամանակը ցույց կտա, բայց ես դրա նախանշանները տեսնում եմ։ Հատկապես դիմ ընտրություններից հետո բոլորը արդեն գիտակցում են, որ այլ ճանապարհ չկա։ Եվ ովքեր որ կխուսափեն դաշինքներից ինքնին արդեն իրենց երեսը ցույց կտան, թե միգուցե այլ նպատակների են ծառայում։ Ես չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել, տեսնենք ինչպիսի զարգացումներ կլինի։ Իհարկե, հնարավոր է նաև հետընտրական դաշինքներ, բայց դա էլ կարծեք թե դիմ ընտրությունների արդյունքում Գյումրի Վանաձորում վարկապեկվեց, տեսանք թե ինտիմատիվ դիրքերից հանդես եկողները չկարողացան նաև պետք եղած ձևով համախմբվեն եւ հետընտրական դաշինքներով կարողանալ իրենց կամքը բարդացրել։ Կապրենք կտեսնենք։